Աբուշի մեգը բիդելաս, եթե չհասկնաս, որ ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, Փարի Լուիս։ Փարի Լուիս, ցեներ արդեն սովորություն է դարձած, որ իրականչուր երկու շաբթի մեր ծրագիրը արդեն առաջին մասը գնվիրվի փաստաբանական հարցերու, ինչպես ծրագիրը գոչում ենք Փարի Լուիս փաստաբան, և մեր փաստաբանուհին Մարի Դերբարսեղյանն է։ Փարի Լուիս, Մարի, ինչպես ես? Լավ, Փարի Լուիս ձեզ։ Աս վերջին մեկ ամիսը բավական ընտանեկան հարցերու մասին խոսեցանք, կարծեմ այսօրվան է սկսել բիզնեսինք խոսիլ արևդուրի մասին, մաքուր հայերնով բիզնեսի գաբակցությամբ, արևդրական համացայնություններ, և քանի մենք հայերս ընդհանրապես միշտ մեկը մյուսին հետ աղբերական ցավը տանեմ, ցերկը շարժեն, մեկուն մեկ հատ օբյեկտ փանանք, ես և դու միասին, և աշխատինք, որ եղբայր ենք մենք, ինչ կլա։ Բայց վերջիվերջո մի քանի տարի հետո արդեն տրամներու հարցը որ կա, վիճապահություններ կսկսին։ Ինչ է ամենաշիտակցևը արևդուր կատարել թեգուզ քո եղբորդ հետ։ Կոնտրակտ պետք է։ Ինչ որ պայմանագիր։ Պայմանագիր բերել։ Թեգուզ բզիկ փամլա, մեծ փամլա, եւ աս քանի քանի շաբաթներում մեջ, որովհետեւ շատ մեծ թեմա է, մեկ զրույցի մեջ չենք նանել։ Բիլի խոսինք sole proprietorship, եւ որ անսական բիզնեսը դունիս, partnership, եւ որ ադանք նորեն պարտներ ենք, corporation-ներ ու զանազան տեսակները, LLC-ներ ու տեսակները։ Օրինակի համար, եթե մեկը որսե, որ ես եմ եւ մինակս եմ, իմս է, ինչ պետք չունի պայմանագիրներ օրինակ։ Ինչու համար պետք է պայմանագիրներ ունենա կամ օրենքներու հետևի, որ արև դուր է գադարի։ Ես խանութս բացի, դրամս եկավ, քոսեցի, վերջացավ։ Հիմա խանութդ բացիր, խանութդ փանալու մեջ արդեն զանազան տեսակ կոնտրակտներ պիտի ստորագրես, լիսըդ գուզել, շենքդ պիտի առնես, թե իքուիպմենտ պիտի ունենաս, արդեն հոն ադամ են կոնտրակտները կա։ Սա այդ կոնտրակտին, պայմանագիրին մանրամասնությունները, ինչ պիտի քրվի մեջը, ինչ պիտի չի քրվի մեջը, ինչ պետք է ենթադրես գրնալ ալբադայի կամ չբադայի, մեջը պետք է լա։ Իսկ օրենքները։ Օրենքներն ալան շուշտ։ Այսինքն մեկը, քանի որ վերջերջո եգամուդի դուրք պետք է վճարի, քաունթի դուրք պետք է վճարի, եւ այլն, իրականչուր քաղաք տարբեր օրենքներ ունի։ Ալան շուշտ։ Հիմա ամենեն կարևորը, քեզի ամենեն ալ որ էքզամպլ ընդամ, երկու քսակի դենք ռեստորանին, ռեստորանին անում չի դամ, չրվեժի վերապերյալ հարցերի ավ։ Հարց մնե, որ իրենց փնական հողին դագը պայպը գոդրվերը։ Այո։ Գրնալ պայպը 5 տարի առաջ կոդրվել, 10 տարի առաջ կոդրվել, հետրանքները հիմա ուկագո։ Բայց ամեն ինչը այսօր այդ պայմանագրին վրա գերտա, այդ լիսը, այդ լիսի մեջ ինչ քրված է, որոն 5 տարի առաջ կամ 10 տարի առաջ։ Որոն վնասն է ասի, ով պիտի շտկե։ So, այդ պայմանագիրները, որ մերինները, որ սեփական բիզնես ունին, եւ գսեմ, որ կարևոր չէ, լիսը ստորակրեմ ու ամսագնս կարևոր է միայն, այդ զանազան փաները, որ գքրվի մեջը, շատ կարևոր փան է։ Ընդհանրապես իբր փաստաբան, եւ որ այդ տեսակի մեկը գուզե պայմանագիր մստերձի, կարևոր ինչ կետեր կան, որ պետք է ուշադիր լան արևդուրի, սեփական արևդուրի, հետո անցնենք ընկերություններու կամ երկու հոգիի միասին նույն կորձը կատարելու։ Մենակ կորձին վերաբերյալ է անշուշտ, օքեյ։ Եթե դեղմն է, որ ռեստորան է, անակ դեղմն է, գրնալալ դոգոսային հարցերը լա, triple net կսենաս կսենան։ Գրնալալ ին օֆիսիս բես դեղմն է, կրասենյակ մն է, որ կրասենյակին համար թուն ուզեսկո, որ քու square footage-ի վերաբերյալ տրամ պիտի դաս, ադոր համեմատ իրենք պիտի շենքը բահեն, խոդերը պիտի չրեն, parking-ը շնորհքով պիտի լա, վարը entryway-ը պիտի մաքուր լա։ So, նայած կորձդ ինչ է և ինչին համեմատ գնես կո աս, թուղթը, որ agreement է, lease է, contract է, պայմանագիր է, որ իրենք պիտի քեզի չուր բերեն։ Ամենը բարձ բանն է, sparklets։ Այո։ Չուր գուզեմ office-ս լա։ Գքրես, որ 3-5 gallon գուզեսկո։ Էգ բադայի, որ քիչ է, իրի հերացանից, որ ավելի բերեն։ Չես զգով, որ նորեն նոր contract գրես բանս։
Քանի որ մենք բազմիցս պիտի խոսենք, ասեն հələ չի գա 1-2 ամիս ընդհանրապես արևդուրի մասին պիտի խոսենք, գուզես հադուկ մեկ գեդեն սկսենք եւ ամեն շաբաթ ավելցնենք։ Ինչ կնախնդրես, որ այսօրվա մեր խոսակցությունը կետրոնանա։ Այսօր երկու հաջորդին ձի հերացայինները, ասես contractor-ները license-ի վերապերյալ, սա ադոր նյութը գուզեի գոնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն համար։ License-ը անպայման է California-ի համար։ Եթե շնորհալ մկակեզի բիդդա եւ license եթե քիտնաս հետակային չունի։ Ամեն տրամներ դիտ կնաս ուզել եւ իրենց պետ չունիս ոչ մեկ ձեւով տրամնալ։ Այդ օրենքն է։ Օրենքն է։ Եվ ադիգա ինչպես ասեմ, it's a tax against them, okay? Whether Californian անքան գբարդատրե որ այդ license անպայման ունենան։ Այո։ Ադոր համեմատ իրենց այդ մեծ օրենքը գտնեն, որ Թրամպի չստանաս։ Նույնիսկ եթե կորձերես եւ ճիշտ կորձերես, Թրամը ամեն յետ պիտտաս, որտեւ այդ license-ը չունի։ Գնա մարդիկ, քանի որ մենք ընդառաջ մարդ արարածը, օրինակ համար անոր իրավունք ունի կորձնելու, ասենք թե 1 դոլար գուզե։ Մեյուկա եւ գսե որ ինքը իրավունք չունի այդ կորձնել, եւ գուկա ես 50 սենտով գնեմ։ Հիմա եւ որ այդ մարդը կորձե գդարը, այդ որ կորձը ստացավ, գնա ասել որ ի՞նչ վճարեմ քեզի։ Այսինքն աճը նույնը խապելու իրավիճակ է, այսինքն։ Անշուշտ։ Այսինքն մարդկային համացանությունն ցույց է գցել, որ ի՞նչու ջայմ կնա ինչու դեսները։ State of California-ն անքան գբարդատրե որ այդ license-ը, լավ է, դե license-ին վերապերյալ insurance-ը գա, bond-ը գա, բաները գան, որ unlicensed individual-ը tune-ն է, որ այո։ Աճը միջև out of pocket-ը, հա։ Եգան լման շենքը նորոգեցին, foundation-ը-ին, ասել միջև վերջին իրենց ծախսած տրամը Yet քեզի պիտի դան, որով license չունի։ Քանի որ license չունի։ Ինչ պետք է մեկը փնտրի շինարարական ընկերությամը իր իրավունքի գաբակցությամբ։ Այսինքն եթե մեկը քա քեզիս է, որ այո, ես կգարողանամ աշենքը գարուցել եւ իրավունք ունիմ։ Դեղ մը գա որ գտնան երթալ եւ ըստուկել որ ինքը իրավունք ունի կամ փաստաթուղթ մը գա որ պետք է հետեւին ադոր եւ նային։ Հիմա ամեն մեկը քեզի պիտի դան իրենց license number-ը բերելա։ At license number of California in website-ին բրա for the state contractors board, գնաս at license and I'll make make գնաս դեսան եթե մեկը իրենց քանքադեր է, եթե իրենց license-ին թեմ problem ունին, problem չունի։ Եվ շատ կարևոր բաներ են։ Որտեղ ինչ կա last contractor license-ը, ամեն մարդ մուքա պետք գնա։ Եվ հավանաբար մեր հայերը ամենն աժան բիդին գետան, կասեմ մտածեն ինչու մեկը շատ սուղ է, միջնեգին maybe վերցնենք։ So շատ կարևոր բան է։ As newter ես ինչու գսեմ, որ ինձի անհաջողորդները, որ հերացայինները աս 2 օրը, աս հարցին վերաբերյալ չէ։ Վերաբերյալ է, որ իրենք unlicensed contractor վարձել են, կորձերը եւ իրենց աշխատողը, փանվորը վնասվել է։ Նին այդի փոլորվին դարբեր հարց է հիմա։ Փոլորվին դարբեր հարց է։ Եվ այդ վնասված անդամը ինշուրենս չունի, որտեւ օրինական մեկում համար չի աշխատելու։ Ինշուրենս չի գա բիզնեսին վերաբերյալ, ուր մնաց դունին թեմ, դունին ինշուրենսին թեմ։ Եվ հիմա իրավունքունի այդ աշխատողը դունին ապահովակրության թեմ ելնի։ Unlicensed contractor versus ceres. So it's like bringing a handyman. Home Depot-ը ertas մեկ հատ մեկը վերցնես, փերեստունը աշխատի վիրավորվի, քո homeowner's insurance-ը որպես guest անդամ իրեն մի փանն է, նմանապես ասի, որ դա license չունի որ contractor-ը լա։ So թեման այսօր այդ երկու բաներուն համար կխոսեմ։ Մենք շատ հայեր ունենք, որ աս կորձը գնան, license չունին։ Դունե դուն գերսան handyman-ի կորձ գնան, ասած չէ վնասվին, վիրավորվին։ They have something, գրան claim-ն է։ Մույս կոմենա անդուն ունեցողները, բիզնես ունեցողները, որ մեկը փերենգո, պետք է ինձ ինքնին պաշտպանեն եւ license մեկը վերցնեն, չէ՞ թե աս claim-երը իրենց վրա կփած։ Եղավ, արևելական ծանոթներով միտանցինք, որ մենք իդ կվերաթանանք եւ կսկսենք ավելի մանրամասն ասնյութի մասին խոսել։ Սենել արևելական ծանոթներով միջապես իդ կսկսենք քիչ ավելի խորունգ վերլուծենք, թե ինչ անհրաժեշտ է ոյ մեկ ժամանակ, որ կորզնական արևդուրի պայմանագիրներ պետք չունենք այս բրակային շինարարական ընկերությունների հետ։ Արևելական ծանոթներ։ Have you protected him? Have you protected her? Looks safe. Don't leave him hanging.
Have you put real thought in his future? Have you protected your kid's future? Let's create a trust. Assign them a guardian to protect his future. Contact Dare Parsegian Law Group. We are here to help. Ենսինոյում գտնվող Paris Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու և միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ և շաբաթ կենթանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6-ով, ճաշին և ընթրիքին։ Անմահական ուտեստներ, անկրկնելի միջավայր։ Paris Restaurant and Lounge. Եվ այս վեցով սեներ, ինչպես որ իրականչուր երկու շաբթի, Փարլուիս Պաստապանի հատվածն է և մեր Պաստապանը Պաստապանուհի Մարի Դեր Պարսեյանն է։ Վերաթանորով երկու հիմա ավելի մանրամասն սկսենք խոսելու, եւ որ ես իմ դունս կուզեմ սարքել եւ դունի մեջ 3-4 հատ բաթ պետք է փլեմ, բարդեզը քիչ մի դլայն ցնեմ եւ փորձում եմ դրամ խնայել։ Ուրեմն ամիջապես նախ քաղաքի օրենքից դուրս կփորձեմ ընել, որ հետամ այդ իրավունքը չառնեմ եւ քանի Թրամփի վճարից։ Յանի պերմիտները։ Այո, մաքուր այնու պերմիտները։ Երկրորդը, ով որ ինձ այդ կորձը արժան բիտնի, պիտի գադարեմ։ Ինչ է հետևանքը նախ, եթե այդ իրավունքները չվերցնեմ քաղաքին, որ ես բադը պիտ փլեմ, թեգուզ ամենաբզիկ բագը, որ պետք է փլեմ, պետք է իրավունք առնեմ, եթե չառնեմ, ի՞նչ կբադահի։ Եվ որ արժան, քանի որ արժան է եւ իրավունք ունի աշխատելու, այսինքն մակուրայինը լայսենսը ունի, որ այդ կորձը գադարելու, ավելի արժան գնել, որ ինչ է վնասը այդտեղ։ Okay, so առաջին հերթին։ Եթե permit-ը չառնես։ Okay։ City manager-ը եթե permit չես արել, կարող է պատահի տունդ գա եւ ինչ որ ստեղծել են, պատրաստել են քանդել տա։ Մեկ։ Էդի ամենա դժվար բանն է։ Երկրորդը fee պիտի տան, some kind of fine։ Այսինքն բադիջ պիտի տան, նյութական պետք է վճարես։ Թեգուզ եթե կարող ես 7-10 նոր իրավունք ստանաս, կարուցել եթե դու։ Նայած ինչ է։ Okay. So foundation-ի վերաբերյալ է, something որ մեջը wiring-ը պիտի նայնա սպինեն գնա կանթել լանքես։ Okay, with the match of it. Եթե 0-ին սկսեն ամենը կանթե, եւ հետ օրինակ։ Եթե անվնաս պամեն, for example, իմ դունիս բադուանները գուզեմ գոփոխել, թուրսի բադուանները, պրմիտ պետք է առնես, առանց պրմիտիր իր։ Իմ դունս է, ինչ ուզեմ նգրնամ ընել։ Exactly, typical, right? So, հանեցինք, նորերը թերինք, հայտնի է թուրսեն, արդեն նորերը թերեր ես, եգան ֆայն կրեցին, հիմա այդ բադուանը հանել բի չի դան ետ թնել դա, պրմիտ, ֆայն, okay? Because there is no construction relative to it, no him kinchest nargor foundationing վերաբերյալ բանը, those are the basis usually որ ուզեն content որ մեջը դասը։ Եվ ինչու ուզեն օ content մեջը դասը, որ ավելի permit-ներ դան։ Contractor-ին permit-ը բերի, լա հետո բերի electrician-ը կա, plumber-ը բիթ կա, սպիկամբիկա։ So զանազան բաներ կա։ So that's what. Okay. Հիմա at սխալ ջամփան վերցնելուն համար contractor-ն մի վերցնես, որ probably unlicensed է։ Եթե unlicensed չէ, uninsured է։ Հաս երկու ուրիշ տարբեր ուրիշ մեկ հարց ունեցա, ապահովակ, ապահովակրված իրավունք ունեցող մեկն է կամ չէ։ Հա,
Հիմա մենք կոնտրակտներ շատ կտեսնենք, աս վերջին քանի օրն է, մեկա property mega water damage կա, բիդեր գվերցնենք կո։ Մեկ բիդը 20 քանի հազար։ Շապադորը մեկ բիդը եկավ 4500 դոլար։ What do you think is the difference? Okay. Անիգա license ունի, bond ունի, insurance ունի, ժամական minimum wage ունի, դոլարը գուդագո, workman's compensation ունի, ամեն ինչ որ օրենքը դեսա ունի։ Ադոր համար, ադոր զախսը, overhead-ը, X amount է չէ, ատկի ավելի կեզ բիտն է, որ շամը ունենա մեջը։ Okay, come $4,500 գա։ License ունի, unlicensed մեկ բիտ չէ վերսնեին։ Հիմա տրամ գուդագո, տրամ չի դարգո, կյաշ գուդագո, պանվորին 7 դոլար գուդագո, 5 դոլար գուդագո, հայտնի չէ։ Insurance ունի, I doubt։ Գրնալալ իրեն business insurance ունի, բայց employee-ներուն համար workman's compensation-ը չէ։ Սրամեն ձախստել ավելի քիչ, ադով ավելի հարմար գալա։ Սո գրնագո, ինքը անոր gap-ին մեջ չէ գրնագո ուդը։ Իսկ եթե թուն վարձեցիր այդ արժանը, թուն ոյ մեկ բարդականություն կունենաս, այդ workman's compensation թիմացը նայած։ Հիմա, եթե unlicensed մեկը վերցնես, ոչ։ Որը unlicensed մեկը վերցնես, ինչպես որ քիչ առաջ ասի, Home Depot-ին մեկը օգնական վերցնես նման բան։ So cool homeowners insurance դե կուվնասն է։ Եթե licensed է եւ ինքը չունի insurance, արդեն իրեն problem գլա, որովհետեւ իրեն employee-ն է։ So at catch 22. Ես ունեցել եմ հիմա case ունեմ, որ homeowners insurance-ին դեմ գերտամ գո, որովհետեւ contractor-ի մը հայրերին, որ unlicensed էր, բայց ժամանակին license եղած է։ Okay։ Հիմա իրեն կիդեին, չեն կիդեր, որ license չունի այլևս։ Չունի ավելես, ոչ է գործընծուծածը, մարդը retire եղած էր, բայց ծեր ասկորձը կշարունակեր գա։ Handyman մը վերցուցերը, որ քացեր է դունը, աշխատելու ժամանակ, որտեղ ճիշտ equipment-ը չունի, electricity-ը եղերը մերերը։ So tun dander, դունի մեջը մերած մարդ ունես։ Yeah։ Քո insurance դիտա դրամ։ So I sort of out of $500,000 policy գա։ Հիմա ասմարթում ցանկը գարժեր 10 միլիոն։ Գրնալ ալ ավելի գարժը։ So եթե ավելի գարժը, then insurance-ը չունիս, որ ասմարթում ցանկին կոծես։ Plus liability in personal դառնա։ Ո՞ եթե անհատը ինքը սեփական դեր չունի։ Ինչ եթե չընդունի։ Չունի։ Ինչ պայմաններ, պայմանագրություն պետք է ստորագրվի աս երկու մարդկանց կողմեն։ Այդ որ ուզում է սարքե եւ ան որ սարքում է։ Contractors in pan բիդի բիդելա։ Այո։ Acceptance bidla proposal-ին, okay? So ab baymanakiri bidilla. Ab baymanakiri meche licensing tiyo betkella. Ab baymanakiri meche bidilla vor ink insured e, bonded e, yev miayn insured ye bonded employee-ner gortsatsa. Period. Իսկ եթե մարդը adiga sore atpesine, բայց հետո մի փամ բադայցավ հայտնի եղավ որ այդպես չէ։ Դանդերը ինքը բարդականություն իր վրան արդեն բադիժի իր վրան գուկա, չէ՞։ Նայած, հիմա եթե մեկը վնասվի փամլանը, այո։ Բայց գնացել է փաթ ինքին ձեզ սա որ ունի եւ թուղթի վրա գրված է։ Սա դե արդեն fraud գլա, misrepresentation։ Սա դուր համար, ասենք թե contract-ը 10,000 էր, 20,000 էր, այդ ամեն դրամը իդ կստանա։ Հետաքրքրական։ Փանեգա, հիմա մենք car accident-ի case-ը մեջը, ադիգա մեր ժողովուրդը ավելի լավ կհասկնա։ Insurance չունենաս, նա մարմնային վնաս ար ունենաս նույնիսկ, չես ստանար։ Միայն բժշկիդ բիլերը գուդան։ Ադիգա Կալիֆորնիան քեզի բադիժ գուդա, որ insurance չունեիր։ Okay, prop 213. Նման բադիժը contractor-ներն որ իրենք license-ը չունեն։ Այսօր ոչ չափ կարևոր է որ մեկը աս կորձերը որ գնի հիմնական ծախսալից կորձերը որ ամենամ փաստապանի մը թիմի որ վերահսկի պայմանագրությունը շատ ավելի արժան է Ստեփան ուր մնաց մեկը փաստապանի մը ժամագան 250 է 350 է գես ժամը պիտաս մեկ ժամը դաս որ քեզի աբահովե որ վերեն վար ամեն ինչով աբահովված ես աս պայմանագրին մեջը կանստե հարցը լա Հետո քիտնաս, հետո 10,000-ներ, 20,000-ներ դաս որ այդ հարցը լուծվի։ Ես ժողովրդին ժամանակի միշտ կսեի, բժիշկին գերթանք մեկ հատ հապչի ունենք, որ բժիշկը մեզի էս փամը ճունի։ Փաստապանին նույն փանը բիդինես։ Սկիզբեն առաջին վարգանեն չստորագրած, քնա մեկ հատ մեկ վարգան փաստապանին հետ տեսնել։ Ես ասի պայմանագիրից ոչ ավո։ Ինչ կգարձես քո, գարձը կդինչ։
դարբերություն գնե անհատը կամ ընկերությունը։ Եթե շինարարը ինքը անհատ մնե, կամ շինարարը կներգայացի իբր California Corporation-ը, որ այդ կորձը գնե։ Լայսենսին վերապարալ, ոչ։ Okay. Եթե unlicensed-ը նույն դուքանքն է։ Հիմա, եթե անձնավորություն մը corporation դարձերը կամ LLC-ը մտարսը, usually corporation դլան, եւ ադոր դա գնե license-ը, եւ այդ license-ը ինչ պատճառով մը չեղյալ է։ Անցին հետ են գնաս երթով։ So իրեն corporation-ն ա չեղյալ գլա, alter ego-ը գսեն ասում։ So չի նշանակել, որ եթե corporation-ն տրամները տվիր եւ հետակային Եվ ասի երբ մեջտեղել է վնաս as injury անքան շատ չէ ինչքան որ դիտի հայերը միշտ էլ եթե ասված չնե փամը բադայեցավ փամը եղավ դունը foundation-ը սխալ էր ձուրը արդեն պատճառը գա որ license չունի բադուաները սխալ թերեր անցրել եղավ անցրելներն չուններս մտավ as զանազան պատճառներով contractor-ին claim դիտնես չէ insurance-ին դիտ claim-ness թուն քու դունիդ insurance-ին claim-ness քու դունիդ insurance-ը քեզ հետ պիտանա բիցե unlicensed մեգա արերս So, tun hantsavor es, մենք պիտի insurance-ին վերաբերյալ քեզ չպատասխանենք։ Եվ քեզի պիտի չի դրամդանք, որովհետև tun ճիշտ անձը չես վերաշացվում։ Շատ-շատ շնորհակալություն Մերի։ Սիեներ բաստարի մրան արդեն գտեսնեիք Մերի դեր Փարսեյանի հասցե հերախոսը համարը, գապ հաստատեցեք իրեն հետ, այսօր արդեն հարականցավ նորեն, քանի որ լավ նյութերու մասին խոսինք, եւ միշտ պաշտպանեցեք ցուք ցեզ։ Ոյ մեկ ժանակ, այս նյութերը այսօր արևդուրի մասին է։ Մի գարձեք, որ Թրամ խնայելով պիտի աստված սեր երեսին բիդնայի, քանի որ ինչ որ պիտի բադայի, աստուզը գամքով կամ առանց աստուզը գամքով, եւ որ բադահի, այդ ժամանակն է, որ դժբախտության արջև գտնվիք։ Իսկ այժմ շնորհակալություն Մերի, որ այսօր մեզի նորեն զեկուցեցիր եւ մինչեւ քալ երկու շաբթի կշարունակենք նույն աս արևդուրի հարցերի մեջ։ Եվ եթե հարցումներ ունին, փամ ունին, թող մեզի Շուտեն ասեմ, որ ադուր համեմատ շարունակենք մեր թեմա։ Արդեն email-ը դա բաստարի վրա գրնանք քեզի ու արգել այդ մեկը, որ քաշապատ խոսին։ Սեներ արևդրական ծանոթություններ, որ միամիջապես իդ կվերաթանամ եւ քեզի պիտի ասեմ, 3 քիշեր ամերիկահայ ծագասայլի ընկերությունը իր դրամահավաքի բիզնիս ծերնար կգադարեց եւ $115,000 հավաքեց։ Արևդրական ծանոթություններն իդ ադուր մասին կխոսիմ քեզ հետ։ Գլենդելում 1829 South Front Boulevard հասցեում իր դռներն է բացել 1001 Nights ռեստորանը։ Անմահական խորտիկներ, հուկայի ամենատարբեր բույրերի ընտրանի եւ իհարկե կենթանի երաժշտություն։ Անզուգական Rania Belly Dancer, միջազգային կատարումներ Լուվարուժանի կողմից, հայկական եւ արաբական երգեր այլ ճանաչված հյուր երգիչ երգչուհիների կատարմամբ։ Ավելատեղեկությունների համար զանգահարեք 812-552-1001։ Միջին Արևելյան Վայոցների հեքիաթային աշխարհ։ Սեներ այսօր ցեզի արդ պիչի դամ որ խոսիկ եւ ես մինակս պիտ խոսիմ, քանի որ եւ որ արդ դամ բավական դարույնակ իրավիճակը, լակիդեք ուրբաթ քիշերները շատ ավելավ քիշերներ են վիճապանելու համար։ Բայց այսօր գուզեմ ցեզի հայտնել, որ Գիրագի Երեգոյան ժամը 5-ից մինչեւ 9-ը Փասայնա քաղաքի մեջը ուրդեղ ցագասայլը գսարկվի այդ ընկերության ինքնաշարժի գանկարի մեջը, այսինքն ոչ թե ամենաշքեղ ճաշարանի կամ ամենաշքեղ բանտոգի մեջը, այլ մաքուր հայրենով պարկինգի մեջը։ Հանդիպումը եղավ մոտ 145 հոգի մարդկային, եւ այդտեղ ներկայացրեցինք Discover Armenia, հայտնաբերիր Հայաստան ցագասայլը, որ մարդիկ արդյունեցան մտնան
դաղավարը ուրդեր գսարքվի եւ այդտեղ արդեն մոտ 10 ուրիշ զագասայլեր գային։ Եվ իրենք իրենց աչքովնին դեսան, թե արդեն զագասայլը պատրաստ է, եւ միան թե ձայկներու զեդերումը իրան պետք է լա, հետո այդ դուրս ելանք, վերադարձանք, նստանք ջաշեցինք եւ քիչ մարդիկ լավ, օդը շատ լավ էր երեք, աստված շատ լավ օդ տրամադրեց մեզի, եւ ոչ սովորական միջավայրի մեջ եւ ոչ սովորական ծևերով, մաքուր հայերենով մեթոդներով $115,000 դրամ հավաքվեցավ, եւ այստեղ հբարձ եմ ասել, որ այս տարի եւս ամերիկայի զագասայլի հիմնական հովանավորը Կարուն գտնամետերքի ընկերությունն է, բարոն Անտրանիկ Բաղդասարյանը եւ իր ընտանիքը։ Եվ այդ օրը այդտեղ արդեն հայտարարվեցավ իր գոմե իր $50,000 ներդրումը այս ծրագրին, որտեղ միշտ ուրախ մնալու եւ ուրախություն բաժարելու աշխարհի բոլոր հայերին, որ մենք կանք, եւ ահավասիկ մեր բոլորի դրամատրությունը այն է, որ երկրակունթի մարդիկ դեպի Հայաստան այցելեն։ Գիտեմ, շատերը հիմա կխոսիք, որ երկրաշարժեն 27 տարի անցավ։ Գիտեք, Վարդան Մամիգոնյանին 1600 տարի անցավ, մորցած եք այդ բոլոր նահատակներին։ Գիտեմ, ձեզ մեջ շատերը ցեք, որ բայց երեք Հայաստանի մեջ այո եւ ոչի բայկարը գար։ Ինչու՞ չէիք գիտեր, որ այոն պիտի հաղթեր, այսինքն շատ միամիտ կլակ կարծելով, որ ոչի պիտի հաղթեր։ Քանի որ այդ երկիրը, որ թեր քաղաքագրթության այսօրվա պայմաններով քիչ մի հետամնաց է, այդպես պիտի լինի, այսինքն բոլոր երկրակունթի 3-4 երկիրները ընդրություններում մեջ այդ իրավիճակը լա։ Այդ իսկ պատճառով իմ այսօրվա մտահոգությունս կամ հետաքրքրությունս ոչ երկրաշարժն է եւ ոչ ընդրություններն են։ Եթե որոշ մարդկանց նեղություն պատճառեցի, որ ծեր հարազատները երկրաշարժին մերան, ցանկ այդպեսին է, ճակատագիր այդպես է, կամ ծեր աստուծո կամքն էր այդ բոլորը։ Եթե վերադառնամ ցագասալի քաղաքարին, որտեղ երկրակունթի բոլոր հայերուն անխդիր, որ մեկ ճակատինը պատկանիս, ով է քո ճշնամին հայկական իրավիճակի մեջ, ով է քո բարեկամը, դարբերություն չներ։ Երկրակունթին ներգայացնենք, որ Հայաստանը իբր սփոսաշրջության լավագույն վայրն է այցելեցեք 200 երկիրներու մեջ, եւ արժեքը 250,000 ցագասալն է եւ 50,000 այլ ուրիշ ծախսեր։ Քանի վերջի վերջո ջաշին դրան վճարեցինք, նամակա տրոշմերին դրան վճարեցինք, որ ուղարկենք, եւ ասանք այս տեսակի իրավիճակն է։ Եվ գիտեք, որ Ստեփան Պարտամյանի Փաթուգը, Փաթվիլը դարբեր այլ ուրիշներ են, եւ այդ սպաճարով այդ $100,000 եւ ավելով թե գշատնա։ Այսօր 3000 հայերից արդեն 1300-ի չափանիշով նյութական ապահովեցինք մինչև 3։ Թուգա գնանք օկտագարը լալ, ծեր $100-ը կամ ավելին կամ բագասը ինչ որ են է։ Թեգուզ եթե Հայաստանցի ես, թեգուզ եթե Լիբանանցի ես, թեգուզ եթե Իրաքցի ես, թեգուզ եթե Իրանցի ես, կոցին ուր որ պատկանի, բայց եթե հայերեն հայկականությունը քեզ համար կարևոր է, ուղարկեցեք PO Box 60005 Pasadena California 9111 6, տեսակ ինչ թույն տիվեր են ասոնք։ Եվ չեքերի վրա, այդ թղթիկների վրա գրեցեք AARFA, կամ եթե գուզեք լրիվը գրեք American Armenian Rose Float Association։ Եվ նայեցեք, միան գլենդելի 80-85,000 հայերից եթե 3000-ը նվիրաչուն գդարեն, Փասենե հայերն ագուրախանան, Նոթոլուդի հայերն ագուրախանան։ Մի մոնակ որ ցագասայլը Փասադինայի ցագասայլը չէ, այլ ամբողջ հայ ամերիկահայության ցագասայլն է։ Եվ այդտեղ բարոն Ալբեր Կարամանուկյանը $10,000 նվիրեց, Դիգին Ֆլորա Դունեյանցը $10,000 նվիրեց։ Եվ ասեն նույն մարդիկն են, որ անցյալ տարի դրամ տված էին։ Նայեցեք, այդ կազմակերպությունը, որ գաբահովե նվիրադություններ նույն մարդկանցից, ով մեծ գումարներ տված են, այսինքն շիրակ կորս գտեսնեն։ Եվ ինչպես որ այդտեղ հայտարարվեցավ, թափանցիկ է ցագասալի ընկերության բոլոր դրամահավաքները։ Եթե գուզեք, մեկ վճարումը գա $250,000, որ գդրվի, եւ մնացածը $40,000-$50,000 ծախսերն են։ Եվ գտնակ եթե IRS-ի գայքի մեջ է, մեր գայքի, մեր դուրքերի թուղթերը IRS-ի թղթապանությունը նույնիսկ տեսնել։ Բացահայտ է, մենք ոչ մեկից
չենք բահում պամը, այլ անհրաժեշտությունը գրեցնենք, որ ձեզ մեր յուրաքանչյուրը նվիրատվությունը կատարեցեք, որ հունվարի 1-ին, եւ որ թուք եւ ձեր զավակները եւ ձեր հարազատները ձեր մարմինի վրա, ասենք մարմինի մեջ այն սարսուրումը գանցնի եւ սկացումներով, արցունքներով ուրախությամբ, գիտեք որ թուք մասնակից եղաք այդ բոլորին։ Ուրեմն, սեներ շատ երկա արցնեմ, որ ին գուզեն գամավոր կալ աշխատիլ, քանի որ գամավորությունը նյութական չի դրամա, այսին նյութական պետքություն չունիք տալու, բայց ձեր աշխատանքն արժեք ունի, գրնակ եւ տալ www.aarf.org եւ այդտեղ գոջակ մգա վրան գրված է volunteer, անգլերենով գրված է, հայերենով գամավոր չէ գրված։ Այդ մեկը եւ որ գարվածեք H մգերտա ցեր անուն ասկանուն դվյաները գրեք եւ դագը գրված է մոտ 8 դարբեր օրերու գամավորներու աշխատանքը։ Այս շաբաթ որ անցավ 4 զայեկներու զեդեգումը եղավ, քալ շաբաթ եւ մի շաբաթ դարձյալ գշարնակվի 4 զայեկների զեդեգումը ցարգասայլին վրան, իսկ Ամերիկայի աստուծո զավակի ծննդյան օրը դեկտեմբեր 25-ին ամիջապես հետո 26-ին սկսյալ, 26-27, 28-29, 30-31, արդվա ժամը 8-ին, գիշերվա ժամը 12-ին, յուրաքանչյուր բաժնին, այսինքն ժամը 8-ին 4-ը, 4-ին 12-ը, մոտ 75 կամավոր գարիկ կա։ Ուրեմն, կացեք կայքեջը aarfa.org եւ այդտեղ կրանցեք, որ պատասխանատուները ձեզի զանգահարեն։ Շատեր միշտ կասկածի մեջ են, թե արդյոք այս տեսակի փամը կարելի է իրականացնել կամ ոչ։ Սիներ անցյալ տարի նույն կասկածի մեջ էիք, իրականացավ, եւ հետագա նաեւ այս տարի նորեն նույն կասկածի մեջ էիք եւ իրականացավ։ Այսեք ուզեմ բարձ ձեզի փաստադրել, որ մոտ այդ 300 000 դոլարի ծախսը, այդ ինչ որ կստանանք դիմացը, ոչինչ է։ Այսինքն ծախսը ոչինչ է այդ բոլոր համբավին, բոլոր ծանուցումներին։ Գիտեք, օդար մի ենք հերուստահանգերությունները այսօր ինչպես կաշխատին ծանոցումներով։ Ձեր հաստատությունները այսօր եթե արևդուր պիտ կատարեք, ծանոցում պետք է կատարեք, որ մարդիկ իմանան ձեր մասին։ Իսկ մենք հայերը ընդհանրապես մենք հայ ենք, մենք աշխարհի ամենակեղեցիկ երկիր ունենք, բայց նստած ենք դերևնից եւ երկրակունթի 7 բիլիոն ժողովուրդին ո՞ւ է մեկ ծանոցում չենք կատարել։ Ավասիկ ամերիկահայ ցարգասայլին երկրությունը Լոս Անջելեսի մեջ ստեղծված, թեգուս Հայաստանի հետաքրքրված չէ մեզմով, բայց վնաս չունի, մենք ավելի հետաքրքրված ենք Հայաստանով, քանի որ մեր մեջ ասկային դվյալները ավելի շատ են, քան թե Հայաստանի մեջ ասկային դվյալները։ Ավասիկ հունվարի 1-ին երկրակունթի ավելի քան անցյալ տարի 115 երկիր էր, այս տարի ավելի շատ պիտելա, պիտի ծանուցենք, մաքուր հայերենով ասեմ, ռեկլամանենք, advertising անենք, որ Հայաստանը այդ վայրն է, որ իրականչուր սփոսաշրջիկ պետք է այցելի։ Սեներ, աշխաբով եկեք բավարարվինք ցարգասայլի գաբակցությամբ, ղրգեցեք ձեր դրամները, բայց այսօր այս վարգանին պետք է արևելական ծանոցներ ու երթանք, որ մենք հետ կշարունակեմ իմ այսօրվա նյութը։ Փարի լույս։ Crystal Waller ընկերությունը հայտարարում է. Այս ամսվա յուրաքանչյուր գնորդ կստանա զգալի զեղչեր եւ լողարանի անվճար ֆիլտր։ Ջրի մաքրման կայանների շուկայում Crystal Waller ընկերությունը հայտնի է ջրի լավագույն հատկանիշները պարունակող եւ պահպանող իր սարքավորումներով։ Crystal Waller ընկերությունը երաշխավորում է իր ամերիկյան արտադրության բոլոր սարքավորումների բարձր որակը։ Մշտապես հրաշք ջուր ձեր տանը։ Ենսինոյում գտնվող Terrace Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու եւ միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ եւ շաբաթ կենթանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։
Ճաշարանը բացել շաբաթը 6 օր, ճաշին եւ ընթրիքին։ Անմահական տեսներ, անկրկնելի միջավայր։ Terrace Restaurant and Lounge. Not only Remedy Liquor is your favorite liquor store and carries a huge selection of wine and liquor, but it's also available right at your fingertips. RemedyLiquor.com. Order all the wine and liquor you need with the huge variety and the best prices. Vodka, whiskey, cognac, tequila, wine, and champagne. Check out our everyday specials and find the best deals available. Your entire favorite wine and liquor in one place, and we ship or deliver it to your door. Easy, convenient, and connected. Go to RemedyLiquor.com for your next order. Սեներ, այսօր նյութս ձեզ մեջ շատ ուրամա դարունակ պիտտվին, քանի որ վարժ եք այս հարցին։ Մոդիկ աբակային նոր ծրակիր մեկը սկսիմ, որ գգոչվի անգլերենով Armenian Arts, հայերենով հայկական արվեստ, ար և դուր։ Գիտեք, տարիներով ես ձեզ ասած եմ, որ այդ մշակույթը, որ նորը չստեղծեր, այդ մշակույթը, որ նյութական չափանիս չստեղծեր, մեռած մշակույթ է, թեգուզ ամենալավ մշակույթն է։ Օրինակ համար, ձեզ մեջ քանիսը ձեր բնագարանի մեջը բարույս սևագի բանաստեղծություններեն հատվածը, քիրքը ունի իր քրատարանի մեջը, կամ ավելի շատը, ով ունի քրատարան ձեր դամ մեջը։ Այսօր նոր սերունդը, որ գմեզնա եւ արարգայական հարցերու ծարավ ունի, իհարկե ամենը չէ, բայց մեծամասնությունը, եւ որ կամուսնանան ընդհանրապես նյութական գուզեն կամ արարգայական նվերներ, իսկ միջին դարիքի սերունդը, որ անպայման Ամերիկայի երազը պիտի քաս աշխատիս եւ բնակարան պիտի քննես, արդեն 700-800 հազարի հասած է, չէ՞, գլենդելի մեջը, այլևս չի գա, ամենան արժանը 4-500 հազար դոլար է մեկ սենյակնոց հարգապաշինը, գահկարասիներու լավակույնը պետք է առնեն, ինչպես պետք է անգողինի դվյալները այս կամ այդ չափանի շով ելան եւ այդ մեկը գարժի 5000 դոլար։ Բայց եթե հարցնես, թե արդյոք քրատարան ունի՞ք ձեր դույի մեջ, ուրտեղ զետեղված է ձեր ամենասիրելի հայ ասկի դվյալները, 99%-ով չունեն։ Այս պատճառով, քանի որ գսեմ, որ մարդիկ չեն գիտրա դեսակի բաներ գա, ուրեմն Armenian Arts ար եւ դուր ծրակիրը ցեզի պիտի դրամատրե հավաքածոներ դարբերքիների մեջ, եւ դուք պիտի զանգարեք, եթե հետաքրքրված եք, եւ ապսպրեք։ Միաժամանակ հայկական արվեստի բոլոր դարբեր դվյալները, կարելի է այդ մեկը քզակությունները լան, կարելի է այդ մեկը երաշտական հատվածները լան, եւ շաբաթը մեկ անգամ մեկ ժամով ցեզի պիտի ներգայանամ, իհարկե այս տաղավարեն չէ, այլ ուրիշ դարբեր ծեվով պիտի լա, եւ ներգայացնեմ թեգուզ հայ ամենամեծ ստեղծագործների գործերը։ Եվ ասեմ, որ սրակի նկարժի աշչապ, այսօր եթե զանգարեք, շատ ավելի չնչին գումարով գնակ ստանալ այս մեկը, եւ ինչ որ ենի այդ վարյանին նշել նրա գումարը։ Եվ երբ որ հայերը գսկսին մշակույթին տրանգը վճարեն, այդ ժամանակ արդեն մշակույթ կունենանք, թե որ թե չէ հիմա բարձաբես մենք մեր հպարտությունը, մենք աշխարհի ամենալավ քրագանությունը ունենք, մենք նարեկմ ունենք, որ աշխարհը չունի, աշխարհը հոգնա չէ, նարեկը կամ չի գա, մենք բարույս սևակմ ունենք, որ փիլիսոփայության կակատնագետն է, աշխարհը չի գիտի, ոչ թե աշխարհը չի գիտի, մեր աբակա սերունդը չի գիտի բարույս սևակի մասին, եւ Հայաստանի մեջ է աբակա սերունդը, բարույս սևակ պիտի չի գնա հասկանա, քանի որ բարույս սևակը երբեք ինտոնացիա, ադապտացիա եւ կորապսիա կամ ֆիքսավորել բարը չի օգտագործած։ Աբուշի մեգի պիտի լասոր գարդես այդ բարերը հայերեն են, բայց մենք հբարդ ենք, մենք ունեցել ենք Կոմիդաս, մենք ունեցել ենք Նարեկ, մենք ունեցել ենք եւ ունեցել ենք, իսկ այսօր արդեն չունենք։ Ուրեմն ես Ստեփան Պարտամյանը արևդուր պիտնեմ ցեզի հետ։ Գիտեք, բահանջ եւ դվյալներու հարց մեկա, մակրոէկոնոմ supply and demand։ Դուք ամեն ինչ կուզեք հայելը, բայց հայկականությունեն ոչինչի համար դրամ գնակ ծախսել։ Իհարկե, համերգներ կան եւ թակ, օ, ինչ լավ ոդկևնից, որևնից եւ գուրցկևնից շարժեցինք մեր հայկական զգացումները, հբարթ հայեր ենք։ Թերևս ժամանակն է արդեն, որ սկսի կրթվիլ, օ, դուք անգիրտ մարդիկ չեք, դուք կրթված եք, ես եմ անգիրտը։
բայց սկսի գրտվել հայկական դվյալներում իջ իմանալ որ ջիգերդ ու դեմ հայերեն չէ իրանը հայերը օգտագործին հայաստանի մեջ ջիգեր չեն ու դեր ջիգերդ ու դեմ ասելը բայց այս մի քանի ամիսներուն ադիգայա ծաղրանքի իրավիճակ դարձավ բայց եւ որ գսկսի հայկական քրագանություն քիրք առնել Տեգուս որ զավակները այսօր գուզում ես հայերեն սորվին, բայց ցունդունը դե որ քրատարան չունես հայերենով, իրենք էլ ակրկրված չեն։ Եվ որ քու քրատարանը մեծ գլա, ես բազմից էս անգամներ ականալես եղած եմ, որ երիտասարդներ գուքան եւ մեծ սնդուկներով քիրքեր իրենց ծնողներին, մենք չենք կնարգարտալ ասոնք եւ գտապեն։ Սա մշակույթի դվյալ է, չէ՞։ Ուրեմն պատրաստ եղեք մի քանի շապադեն Ձեզի ներգայացնել հայկական արվեստ Ար և Դուր ծրագիրը, որտեղ տարբեր ստեղծագործներու կորզերը պիտվաճարվին եւ նպատակը միտել Ար և Դուր եւ հադուկ ոչ շահապեր գազմագերբությանը նվիրալություն գադարել։ Սա հարաճիգային ցեզի ավելի մանրամաս են կներգայացնեմ եւ եւ որ գսկսեք դիտել այդ ծրագիրը գտեսնեք եւ գամած-գամած ինչպես որ անգլերենով գսեն it will get developed որ մենք հայերս դառնանք մեր մշակույթի դերը ոչ թե բարձրապես քանի որ մայրս եւ հայրս ունեցել են կամ մեծ հայրս ունեցել է քանի որ ես այսօր ունեմ այսօր մեզ ծիվով եւ դասարտություն կա որ նյութական լավ իրավիճակների մեջ են բայց մշակույթին առումով աղքատ են չեն գիտեր թեգուս Նույն հայկական մշակույթի մասի անկերեն դարբերակը, որ իմանան թե ով է Նարեգը կամ ով է Սևագը, ով է Շիրազը, ով է հայկական երաժշտության շիդակ չափանիշը, դքիդության կակատնագետինը հասած հայ ժողովուրդին։ Այսօր իրական ճյուռնից ո՞վ է մեկ երկիրեն, որ եկած ենք այդ երկրի սովորությունները, ուզում ենք այս ամերիկայան մեջը ամեն մարդկանց ասելու, որ սա մեր շիդակ մշակույթն է։ Ու մենք խափում։ Ինչպես որ անցյալին ասած եմ, 50 տարի առաջ, 100 տարի առաջ կարող էր խափել մարդու, որ մարդը չէր իմանում։ Այսօր քո 3 տարեկան երեխան արդեն գայքեջ կնա մտնալ եւ քեզի փաստե որ թուն սխալ ես։ Ուրեմն, ինչ պետք է գտարենք, մենք է պետք է հարաշիմենք ժամանակի հետ։ Դարիներ առաջ գտակ մհրացեի, որ եթե հայ ստեղծագործողը Իր ոյը մեկ գդավի բաստարը ծախում է 2000 դոլարի, որ հայը գուկայերեն գսե չի գարելի 2000 եղբայր, ասես շատ մեծ գումար է, հազարով 1000 գուդամ քեզի դուր, քանի արևդրագաններ ենք մենք, չէ՞, գծի արևդրագաններ ենք, եւ որ հայկական մշակույթի գուկա ծայրահեղ մակուր հայրեն բան օգտակարում, չէ՞, գծի բուչուն ենք կատարում։ Բայց եւ որ գնանք եւ ասենք, այդ օդարին նայե Բաստարին վրան 3 հատ քույն դրեր է 75000 դոլարի գծախ է որ այդ նույն չափի գտավ է եգամայելի բզդիգը։ Եվ զարմանքով գնանք որ ինչպես մարդիկ այդ չափ գումար կվճարեն։ Գանդեսենք որ այդ փոլորը արև դուր է։ Այսինքն եթե թուն այդ նույն ստեղծագործողին թուն 50000 դոլար առաջարկես հայկական այդ կորձին իր արժեքը գրլա 50։ Իսկ եթե թուն 1000 դոլար դրամատրես այդ կորձին, այդ հայ արվեստագետին արժեքը գլա 1000 դոլար։ Իսկ եթե որ թուն 50 առաջարկեցիր իրեն 50000-ը եւ իրեն ասի որ ուրիշ ոչ մի կորձ մի ծախեր, բագած թե 50000-ից, արդեն չափանիշ կստեղծես, իվ եթե հաջորդ տարին ասես որ մեկ հատ եւս գտավե բատկեր մգանեմ քեզ մե 55000 դոլար կվճարեմ, արդեն քո առաջին արժեքը դարձավ 55000 դոլար։ Սա արև դուր է, աստված չի գա սրա մեջը։ Սա բարձրապես ժողովրդի մշակույթի արժեքը բարձրացնել է։ Կապ չունի, եթե փիլիսոփայական է, կապ չունի, եթե ամենակեղեցիկ կդավն է, որ ստեղծված է։ Ով ինչպես դրամ գաշխալի այդ բոլորեն, այդ մշակույթը կսկսի բարձրանալ։ Իսկ գիտեք, այս ծրակիներու Աժեքը գտավնա իր արևդրական ծանոթություններով։ Այսինքն արևդրական ծանոթությունների, որ մենք երկ կշարունակենք մեր այսօրվա այս նյութը՝ Փարի Լուիս։
Beluga, the noble vodka. Գլենդելում 1829 South Front Boulevard հասցեում իր դռներն է բացել 1001 Nights ռեստորանը։ Անմահական խորտիկներ, հուկայի ամենատարբեր բույրերի ընտրանի և իհարկե կենթանի երաժշտություն։ Անզուգական Rania Belly Dancer, միջազգային կատարումներ Լու Վարուժանի կողմից, հայկական և արաբական երգեր այլ ճանաչված հյուր երգիչ երգչուհիների կատարմամբ։ Ավելյալ տեղեկությունների համար զանգահարեք 818-552-1001։ Միջին արևելյան վայելքների հեքիաթային աշխարհ։ Ցանկանում եք ձեր նոր տարին դիմավորել գեղեցիկ և շքեղ, այցելեք Evis Design. Այստեղ 50% զեղչ արժեքով դուք կգտնեք ամանորյա ծառեր, սքանչելի յուրահատուկ զարդեր, լույսեր, ծաղիկներ, խաղալիքներ, ինչպես նաև ձմեռպապիներ, էլֆեր և անհամար այլ հեքիաթային ձևավորումներ. Շտապեք կատարելու ձեր գնումները այսօր և օգտվել խանութի անհավանական զեղչերից. Evis Design. Այցելեք և հայտնվեք հրաշագործի ձեռքերով արարված զարմանահրաշ աշխարհում. 1950 West Lenox Boulevard, Glendale. Ուրեմն սեներ քիչ առաջ բզիկ թվապահանություն ներկայացրեցի ցեզի։ Օրինակ պիտամ ցեզի։ Այսօր մեր ստեղծագործներն ամենա միջազգային չափանիշ ունեցողները մեկը, որ մահացավ, Հակոբ Հակոբյանն է։ Այսօր Հակոբ Հակոբյանի գործերը $7,000, $8,000, կամ $4,000, կամ եթե մեծ գտավներ են, մինչև $25,000-$30,000։ Իհարկե վճարող չի գա, բայց արժեքը ադիգա է։ Իսկ եթե հանգարձակի հայ մեկը կա եւ ասի, որ Հակոբ Հակոբյանի կորձը $100,000 կվճարեմ, ինքնապերաբար մնացած բոլոր քիներուն, մնացած բոլոր բաստաններուն, գդավներուն քինը կփարսանա 100,000-ի չափանիշով ավելի վեր։ Ուրեմն մենք ենք ստեղծողը այդ արժեքը։ Ժողովուրդն է, որ կստեղծի, բայց քանի որ մենք գծի ժողովուրդ ենք եւ որ գուկա մեր անհատական մշակույթի, հայ մշակույթի արժեքավորել նյութականով, գիտես ձափարությունները շատ արժան են։ Ասմունքով գնա գասմունքե գձափարենք, բայց ասմունքողին $5,000 չենք վճարել, որ եկուր ասմունքի, ասկային բարդականություն է։ Լավ երկիչին ասում ենք, է ասկային բարդականություն է, եկուր երկե։ Վատ երկիչին $100,000 կվճարենք։ Ինչու՞, քանի մեծամասնությունը մակուրայնո մասսայական ժողովուրդը, որ դքեդ է, գեհեդևի եւ պատրաստ է դրան վճարելու ադոր։ Եվ ինչ կլա, մի քանի տասնյակ տարիներ հետո այդ չափանիշը կդառնա քո ասկի չափանիշը։ Ուրեմն ասկը ինքն է, ժողովուրդը ինքն է, որ իր մշակույթը գարժեքավոր է կամ չարժեքավոր է։ Իհարկե, գիտեք, որ 20 տարի ավելի այս փորձերը կկատարեմ ձեր հետը, եւ յուրաքանչյուր անգամ, որ քաղաքապարմը կներկայացնեմ, գուզեմ ադիգա իստրաբես կորձել եւ նայել։ Եվ դեսնել արդյոք հայերի մեջ մշակույթ արժեքավորող մարդիկ կան, կամ նույն 100 հոգին է հարավային Կալիֆոռնիա փնակվող 5 միլիոնի մոտավորապես 5 միլիոնի հայերուն։ Եկեք դեք չէ, մենք հայրս օդարամոլ ենք, կսենք մենք չափանիշներ դալ ուրիշների, ուրիշ ասկերի կորձերին եւ մեր դամ մեջը նրանք գախել։ Հետաքրական իմ դունը կակն է, մի անտի հայկական արվեստագետներու կորձեր են։ Եվ ես հբարդ եմ նրանցով, մի հատ ուրիշ արվեստագետի կորձ չի գա, ոչ հայ, այսինքն։ Եվ ընդհանրապես, քանի որ ես գնգա մարմին շատ կսիրեմ, գիտեք, ամեն մեկ նկար հավաքող կամ այս տեսակի գործերում եմ մնում, ես ընդհանրապես արվեստագետներու իկական սերի մարմին կզած նկարներ գանեմ եւ դունս նրան անուսմով լեցուցածեմ։ Շատերը գտնան փնուճյան նկարներ սիրել, շատերը գտնան ինչպես որ ֆրանսերենով գսեն նատյուրմոտներ սիրել, շատեր կան որ ճրաներ կսիրեն, շատեր կան որ յուղաներ կսիրեն։
բայց պետք է արժեքավորենք նյութականով։ Աստված վերեն վարբերի չի իշնայեր, բի չես է, որ սրա համար աշճակ կումար պետք է ես հատկացնեմ, չէ, թուն միտի գադարես այդ մեկը։ Եվ այսօր, գիտեք, չէ, մենք միշտ աս պան ունինք, Հայաստանի եկողները արվեստի մեջ շատ լավ են, իսկ սպրքի մեջ ինները լավ չեն, բայց սպրքի մեջ նա լիկը լեցուն, մակուր հայերնով, լեցուն արվեստակետներ կան, ստեղծագործողներ կան։ Ավասիկ ժամանակ եկած է Հայաստանի արվեստակետներու մեծամասնությունը, որ հոսեն, և սպրքի արվեստակետներու մեծամասնությունը, որ հոսեն, արդեն միասին ուժը ելան և արևդուրի չափանիշներով, քանի նայեցեք, այդ ստեղծագործողը, եւ որ ինքը դրամ գաշխատի, քանի որ ցեզմե դարբեր կմտածե, ինքը ստեղծագործող է, հայ մշակույթի նվիրած մարդ է, այդ մարդը ավելի մեծ նվիրատություններ կգադարի։ Շատ հարուստներ կան, դրամ ունին, բայց չեն գիտեր ինչ պիտենեն, եւ չեն ուզեր բամը գադարեն։ Իսկ շատ ոչ նյութականով ապահովված մարդիկ կան, որ շատ լավ գիտեն, ուդեղ դրամ պետք է դրվի, հերումի հետ մեկը թող չի վիրավորվի, ին վիճակը սարեք։ Ես շատ լավ գիտեմ, որ ինչեր նյութական եւ որ դրամատրենք, շատ ավելի նպաստավոր է, քան թե այդ ինչ որ օգտագործում է այսօր։ Բայց ես այդ նյութական կարողությունը չունիմ, բայց մեկ ուրիշ կարողություն ունիմ, որ մարդկանց ասեմ եւ ուղղություն դամ, որ դրամ նվիրեն։ Վեճ, գիտեք, միշտ կդագս, ծեր դրամներով ամեն ինչ կգադարեմ։ Բայց ան ինչ որ կգադարեմ, ի նպաստ հայ ժողովրդի գլա, ինձ համար ոչ մի օգուտ չի գա նրա մեջ։ Թերևս արդեն ժամանակ եկած է, որ ես իմ մասին մտածեմ, ծեր դրամներով իմ աբակաս ուղեմ։ 53 տարեկան ինչ աբակա, արդեն աբակա եղած վերջացած է։ Ինչու է սիրեներ, այսօրվա ծրագիրը ուներ իր դերեկություններ, ցեզի փոխանցեցինք Պաստապանյումերի դեր Պարսյանի գոմեն, իսկ նրանից հետո ցեզի գարջ ներգայացրեցի ձագասայլի բարձրապես 3 ժամվա ընթացքին $115,000 հավաքը, որ ոչ Սուրիա հայերուն մի դերտա, ոչ Լենինգանին մի դերտա, ոչ Լիբանանի աբակայի գրիվներու մարդկանց մի դերտա, եւ ոչ քո հարազատ, որ Հայաստանի մեջը քորտ չունի, կամ ոչ քո հարազատ, որ Հայաստանի մեջը քերեզմա շրիմակարտ չունի, այլ մի դերտա հունվարի 1-ին, քանի որ մենք իբր ասք կարող ասկենք, մենք հպարտանում ենք մեր եկեղեցիներով, գետրոններով, ագումներով, միլիոնավոր դոլարներ ենք ծախսում, բայց եթե որ գուկա իսկական հայկականը դարաձել աշխարի վրա, գոբեկ չունենք։ Իսկ Հայաստանի Հանրապետության մարդկանց, գիտեք, շատեր ինձ ասում են, ինչու Հայաստանի կառավարությունը ցեզ օգտակար չլա, գսեմ, հայաստանցիները, այսինքն կառավարություն այդտեղ, իրենք միան թե գիսրեն ստանալ, քահանաների նման են, կամ գեղերականների նման, երբեք չեն ուզեր դալ, այլ ստանալ։ Ուրեմն սիրեներ, մոդի գաբակային արդենա ծրագիրը կսկսի Արմինիան արծ արևդուր, հայ արվեստ արևդուր, որում մեջ է ընդգրկել բազմից ես դվյաներ, եւ վստահ եմ, որ հենց որ սկսի ցեզ մեջ շադերը, ստեղծագործողները, բիթի մեկ եւ իսեք Ստեփան, մենք պատրաստ ենք քեզի գդավներ դրամատրել, որ վաճարես եւ արևդուր անենք իրարու հետ։ Հեսա ինչ հաջելի բան է, հայը հային օգտակար ըլլալը։ Նրանք ովքեր հասկացան իմ այս բոլոր գեդերս, իսկապես այս ժամին ցեզի ցանկանում եմ բարի լույս, իսկ նրանք ով չհասկացան, դարձյալ բիդի ցանկանամ, բայց նույն ուժեղությամբ չէ, այլ բարձրապես բիդի ցեմ ցեզի բարի լույս։ Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է։ Փարի լույս։